ողջույն սիրելի հեռուստադիտող, այսօր մենք գտնվում ենք Implantum կլինիկայում եւ այսօր մենք խոսելու ենք endodontic բուժման բարդությունների եւ նրա կարեւորության մասին Implantum-ի բժիշկ ստոմատոլոգ Գոր Գինեցյանի հետ։ Ողջույն Գոր։ Բարև ձեզ։ Բժիշկ, ասեք մեր հեռուստադիտողին, որպեսզի հասկանալի լինի, ինչ գիտություն է endodontian եւ ստոմատոլոգիայի որ բնագավառին է այն պատկանում։ Endodontian դա թերապևտիկ ստոմատոլոգիայի ճյուղն է, որը զբաղվում է արմադախողովակների բուժմամբ, այսպես մեր ժողովրդավարական լեզվով ասած, դա ադամի ներվազրկումն է։ Բժիշկ, ասեք, endodontic բուժման process-ը ցավոտ process է եւ ինչպես է այն կատարվում։ Արդի ստոմատոլոգիայում մենք օգտագործում ենք այնպիսի անզգայացնող նյութեր, որի դեպքում բացառվում է ցավային զգացողությունը։ Ներկայումս endodontic միջամտությունը մենք իրականացնում ենք հատուկ համակարգի միջոցով, որը կոչվում է rubber dam համակարգ, որը մեզ թույլ է տալիս մեկուսացնել տվյալ ադամը բերանի խորոճից, եւ այդ ընթացքում մենք աշխատում ենք տարբեր տեսակի նյութերով, իրականացնելով արմատախողովակի թե մեխանիկական թե քիմիական մշակում, եւ այդ rubber dam համակարգը մեզ թույլ է տալիս, որ մենք ինչ նյութերով որ աշխատում ենք, պացիենտը չունենա դիսկոմֆորտ աշխատելու ընթացքում, եւ դրա արդյունքում պացիենտը չի ունենում տհաչոտի եւ համի զգացողություն բերանի խորոչում։ Բժիշկ, կասեք, endodontic բուժման միջամտության ժամանակ ինչ բարդություններ կարող են առաջանալ եւ արդյոք ինչ որ տարբերակներ կան նման բարդություններից խուսափելու համար։ Endodontium հանդիպող բարդությունները բազմաթիվ են, սակայն ռենգեն ախտորոշման, միկրոսկոպի կիրառմամբ ու rubber dam համակարգի կիրառմամբ մենք կարող ենք հասցնել այդ բարդությունները նվազագույնի։ Բժիշկ, այ կա նման կարծիք, որ ներվազրկումից հետո ատամը արդեն պիտանի չի լինի եւ նրան շատ քիչ կյանք է մնացել։ Ինչ կասեք սրա մասին։ Իհարկե ոչ, դասախալ կարծրատիպ է, քանի որ գրագետ endodontic բուժում իրականացնելուց հետո ադամը դեռ երկար տարիներ կարող է ծառայել տվյալ պացիենտին։ Օրինակ, մեր կլինիկայում մենք կարելի ասել երկրորդ կյանք ենք նվիրել այն ադամներին, որոնք կարծես թե պացիենտին թվացել է, որ ենթակայեն հեռացման։ Բժիշկ, կուզեի երկու բառով նաև խոսել այս պրոցեդուրայի կարևորության մասին, որովհետև կարծես թե պրոցեդուրան մի փոքր չգնահատված է մեր ազգաբնակչության մոտ, բայց ուզում էի, որ դուք ներկայացնեք, որ ոչ ճիշտ endodontic բուժումը ինչ խնդիրների կարող է բերել։ Այո, բժիշկ, դուք ճիշտ եք, եւ այդ պարագայում արմատախողովակների սխալ բուժման հետևանքով այն կարող է հանգեցնել բորբոկային պրոցեսների, որը աշճանաբար մեծանալով կարող է քայքայել ծնոտի ոսկրը եւ հանգեցնել մի շարք այլ լուրջ բարդությունների, ինչեւ անգամ պատճառ հանդիսանալ տվյալ ադամի հեռացման։ Եվ որպես վերջաբան, ինչ խորհուրդ կտաք մեր հեռուստադիտողին։ Խորհուրդ կտամ, որ 6 ամիսը մեկ անպայման հաճախեն ստոմատոլոգի եւ գնահատեն ոչ թե ադամի տեսքը, այլ առողջությունը։ Շնորհակալություն, բժիշկ, հետաքրքիր զրույցի համար։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտող, այսօրվա համար այսքանն էինք պատրաստել։